Երկու տարերք՝ կրակ ու ջուր։ Մեկը ապակե, կապույտ, կիսաթափանցիկ ուլունքներ և արծաթագույն ֆուրնիտուրա, երկրորդը՝ սև ապակի, վարդագույն կատվի աչք և հնեցված ոսկու իմիտացիայով ֆուրնիտուրա։ Ահա այսպիսի երկու տարբեր, բայց միաժամանակ քույր ուլունքներ եմ ցույց տալիս ձեզ այս անգամ։ Կրկին տարբեր ուլունքների հատվածներից պատրաստված։ Շնորհիվ կրկնակի կեռիկների, որոնք տեղադրել եմ ծայրերին, հնարավոր է փոխել կախազարդը ցանկացած պահի։ Ոսկի և սև, շքեղություն է ստացվում։ Եվ մի զույգ օղեր, որոնք վերածվեցին երկու կախազարդի։ Սկզբում մտածում էի միայն փոխել կեռիկները և թողնել օղ, բայց հետո որոշեցի ներկել ու դարձնել տարբեր զարդերի համար կախազարդ։ Կրակոտ ուլունքների համար նախատեսել եմ ոչ թե մեկ, այլ մի քանի կախազարդեր։ Ահա այսպիսի տերև։ Տեսնենք նաև, թե ինչ տեսք ունի վզի վրա։ Կամ եթե մայրը մի օրով զիջում է դստերը իր զարդը, կարող է փոխարինել կախազարդը այսպիսի թեթև բանտով։ Եվ ահա երկրորդ զարկի տեսքը վզի վրա։